Հրակարգ նախապես պլանավորված չկար, ընդհանուր ընթացիկ քննարկումներ էին, անդրադարձել ենք թե արտաքին քաղաքական հարցերի, անդրադարձել ենք նաև Հայաստանի Հանրապետությունում բարեփոխումների օրակարգերին և այդ առումով հիմնականում եղել է արժեքային քննարկում։ Ինչ վերաբերում է կառավարության կողմից տեխնատուի առաջադրման, այդ հարցին անդրադարձ չի եղել, ոչ հարցեր են հնչել, ոչ էլ հատուկ անդրադարձ է եղել։ Գիտեք ոչ, թե դատա իրավական բարեփոխումներին առնչվող հարցեր, առաջիկայում նաև կրթության առնչվող բարեփոխումների օրակարգ ունենք, սահմանադրական փոփոխությունների աշխատանքային ներողություն հանձնաժողովը քննարկում են սահմանադրական փոփոխությունները և ինչպես նշեցի, այդ թեմաներով ընդհանուր արժեքային մոտեցումներ են քննարկվել։ Ընդհանուր դատարանների միավորման հետ կապված ի՞նչ տեսակետներ են հնչել, արդյոք պատգամավորները կողմ են, ի՞նչ են կարծում, որքանով դա արդյունավետ։ Այդ առումով քննարկում չի եղել։ Նաև 2 օր է մնացել կառավարությանը, որպեսզի ներկայացնի ՍԴ իր տեխնատուին դատավորի, արդյոք որևիցե կերպ չի շոշափվել անգամ այս թեման, այլ տեխնատուներ լինելու են, թե միայն արդեն մեկ տեխնատուի է։ Ոչ, այդ թեմային անդրադարձ չի եղել։ Իսկ տեխնատուներին քննարկել եք, ընդհանուր խմբակցությունը ում է ավելի շատ հավակնում որպես սահմանադրական դատարանի դատավոր։ Տեխնատուներին անդրադարձ չի եղել, ընդհանուր նորից եմ ասում, հիմնականում արժեքային մոտեցումների քննարկում է եղել։ Գիտեք, որ նաև արտաքին քաղաքականության հարց է քննարկվել։ Արդյոք մենք տեղեկ ենք, որ հա Ադրբեջանը հայտարարեց, որ հայ զինվորականը իրենց մոտ գերի ընկել, մեղադրում են մեզ դիվերսիոն փորձի մեջ, թեպետև հայկական կողմը ասում է, որ այդպես չէ։ Արդյոք այս հարցը քննարկվել է և ինչ կարող եք մեզ ասել այդ մասին։ Նիստը հանդիպումը վարչապետի հետ փակ է եղել, հետևաբար ես մանրամասներին չեմ կարող անդրադառնալ, ընդհանուր ուղեցրերով ուղղակի նշում եմ, թե ինչ թեմաներին է անդրադարձ կատարվել Հայաստանի Հանրապետության դիրքավորում արտաքին քաղաքականության առումով տարբեր հարցերին առնչվող, այդ կերպ է եղել անդրադարձը, կոնկրետ հարցադրումների ներողություն, սա վերաբերում է բոլոր հարցերին, եթե թույլ տաք, ես շատ կոնկրետ հարցերի չեմ անդրադառնա, ընդհանուր ուղեցրով ներկայացնում, թե ինչ թեմաներին է անդրադարձ կատարվել և տեխնատուների առումով հարցեր չեմ ունենա։ Այսինքն ստացվեց 3 ուղղություն՝ կրթություն, դատաիրավական համակարգ, արտաքին քաղաքականություն։ Ստացվեց ընդհանուր արտաքին քաղաքականություն և ընդհանրապես բարեփոխումների օրակարգերին առնչվող հարցեր։ Դատաիրավական ու կրթությունը նշեցիք։ Նշեցի, բայց ոչ միայն։ Տիկին Մաղունց 330 ամյակներ հրճակագրի, ինչու պետական մակարդակով ոչ մի միջոցառում կարծես թե տեղի չունեցավ։ Այդ հարցի հարցեատերը ես չեմ ներեցեք։ Եթե շովինիստ եք կհարաբերվի։ Ինչ թեմայով։ Հերթականիստ եք դատարանին։ Որքանով որ ես տեղյակ եմ, արտահերթ միստ չի նախատեսվում, դա իմ տեղեկատվությամբ, եթե դրա անհրաժեշտությունը լինի, ազգային ժողովի նախագահի նախաձեռնությամբ այդ միստը կհրավիրվի, բայց այս պահի դրությամբ այն տեղեկատվությունը, որը ես ունեմ, արտահերթ միստ չի նախատեսվում այս պահի դրությամբ։ Կրթության հայտի հայտարարության մասով էթիկայի հանձնաժողով ձևավորելու հարց քննարկվել է, ինչպեսի դիրքորոշում ունի քննարկությունը և Ալեն Սիմոնյանի հայտարարության առաջ։ Ոչ չի քննարկվել այդ հարցը։ Դեկի Մաքսը նշեցիք, որ կրճարակի պայմաններից հա հարցը քննարկում եղել է, որտեղ այսօր իմացանք, որ Վարդենիսում նոր բռնկում է եղել և 15 օրից կարծես թե վերջանում է արտակարգ ռեժիմը Հայաստանում, դրությունը Հայաստանում։ Արդյոք այս հարցը քննարկվել է և ինչ-որ նոր ծրագիր ունի՞ք։ Կոնկրետ դեպքը չի քննարկվել, ընդհանուր կորոնավիրուսին անդրադարձ եղել է, բայց կոնկրետ այդ դեպքը չի քննարկվել։ Ինչպիսի անդրադարձ կա։ Այս պահի դրությամբ ես չունեմ տեղեկատվություն այդ մասին։ Այս պահի դրությամբ Պարետի նախորդ հայտարարությունը մնում է ուժի մեջ։ Եթե փոփոխություններ լինեն, պարոն Ավինյանը լրացուցիչ տեղեկություն կտրամադրի, բայց չի նախատեսվում։ Նշեցիք, որ կրթության հետ կապված քննարկում է եղել, մի փոքր կմանրամասնեք, տևական ժամանակ է տարբեր խմբեր Արայիկ Հարությունյանի հրաժարականն են պահանջում, արդյոք դուք նման օրակարգում այդ հարցը քննարկել եք։ Ոչ, իհարկե չենք քննարկել նման։ Ո՞վ հետ աշխատանքից ընդհանուր առնող նախարարի։ Մենք չենք քննարկել անձերի, տեխնատուների, մենք քննարկել ենք ընդհանուր մոտեցումներ և այդում որպես պետական այրեր ինչպես ենք պատկերացնում և ինչպես ենք պլանավորում այս կամ այն ուղղությունով Հայաստանի Հանրապետություն տվյալ ոլորտների զարգացումը։ Իսկ այն ընթացքով, որ ընդհանուր է և եթե ունեցել վարչապետի համար մանրամասները հետաքրքիր են եղել, թե ելույթներ, թե ելույթ, թե ելույթներ և թե հարցեր։
վարչապետի կողմից ելույթ, ելույթներ պատգամավորի կողմից հանդարձ։ Իմքայլը խմբակցությունը չի կարող որոշում կայացնել, թե կառավարության կողմից ոչ թեկնածուն պետք է ներկայացվի սահմանական դատարանի դատավորի թեկնածուն։ Ինչպես Վահրամ Ավետիսյանի պարագայում, այնպես էլ հնարավոր թեկնածուն պարոն Շաթիրյանի պարագայում, որովհետև գիտեք դեռ թեկնածու չի, Միքայել Խմբակցությունը էթիկապես ճիշտ չի համարում դիրքորոշում ներկայացնել, առավել ևս, որ քվեարկությունները լինելու են գաղտնի, փակ գաղտնի քվեարկությամբ և պատգամավորներն իրենք են իրենց դիրքորոշում փակ գաղտնի քվեարկությամբ են հայտնել։ Այնպես որ նախ պարոն Շաթիրյանը ներկայացված չէ որպես կառավարության թեկնածու դեռևս, և երկրորդը որևէ թեկնածու ներկայացնելու պարագայում մենք ճիշտ չենք համարում դիրքորոշում հայտնել և դա տեղի ունենալ չի կարող փակ գաղտնի քվեարկության պարագայում։ Ներեցեք նորից։ Ինչ նպատակ է հետապնդում։ Քանի որ, ինչպես նախորդ անգամ նշեցի, քանի որ դիտարկվում է պարոն Շաթիրյանի թեկնածությունը որպես հնարավոր թեկնածու, որը կարող է ներկայացնել կառավարությունը, Միքայել Խմբակցությունը տեղեկանալով այդ մասին նպատակահարմար համարեց պարոն Շաթիրյանի հետ հանդիպել, կային հարցեր, որոնք նախկինում առաջացել էին նաև պայմանավորված պարոն Շաթիրյանի հրաժարվելու հետ կապված ԿԿՀ-ից որպես անդամ, այո, այդ առնչությամբ հարցեր կային, և Միքայել Խմբակցությունը առաջարկեց հանդիպում կազմակերպել պարոն Շաթիրյանի հետ, ինչը և արվեց։ Հաշվի առնելով այն, որ դուք իրեն առաջադրել և ընտրել էիք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ, կարելի է նաև ենթադրել, որ բացի այն, որ ինքը հրաժարվել է այդ պաշտոնից, ուրիշ որևէ խնդիր չեք տեսնում իր թեկնածության հետ կապված արդեն սահմանադրական դատարանի դատարանի պաշտոնից։ Այսինքն դուք այս ընթացքում անընդհատ նշել եք միայն այդ գործոնը, այդ ուղղությամբ կարծես թե խնդիր կար, մնացած առումներով որպես սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու, չորս ընտրահարույց բաներ կան կապված իր անձի հետ։ Ես այդ հարցին պատասխանել չեմ կարող, որտեղ ինչպես նշեցի, կառավարությունը որոշելու թե ինչ թեկնածու է ներկայացնում, այդ թվում արդյոք հաստատի թե ոչ։ Մի անգամ իրեն առաջադրել եւ ընտրել եք, այս դեպքում հնարավոր է ինչ-որ բան փոխի արդեն այս պաշտոնի համար, թե ես կարծում եմ նախորդ պատասխաններն առնչվում են դրան, նախ կառավարությունը դեռ չի ներկայացրել թեկնածություն։ Երկրորդը, եթե անգամ որևէ թեկնածու ներկայացնի, այդ թվում եթե անգամ ներկայացնի պարոն Շաթիրյանի թեկնածությունը, Միքայել Խմբակցությունը նախապես որևէ վերաբերմունք չի արտահայտելու հանրային կետով։ Ձեր հարցը վերջինը, խնդրեմ։ Այսօր Շաթիրյանը ներկա էր հանդիպմանը։ Ոչ, հանդիպմանը ներկա է եղել Միքայել Խմբակցությունը, գրեթե 90%-ով ներկա է եղել, վարչապետը, նաև հրավիրված են եղել Միքայել Խմբակցության ներողություն, քաղաքացիական պայմանագրկուսակցության վարչության անդամներից մեկն է ներկա եղել։ Տիկին Մահկունց, մի վերջին հարց, հա, մյուս դատավորի թեկնածուների հետ կապված ունեք արդեն դիրքորոշում, թե ինչպես է քվեարկելու, որտեվ էլի կան նրանց հետ կապված էլ կանխոսակցություններ, կոնկրետ Խունտկարյանի անունը ևս միանշանակ չի ընդունվում, հաշվի առնելով մամուլում նրա հետ կապված նախկին կոռուպցիոն գործերը։ Փակ գաղտնի քվեարկության պատգամավորներն իրենց դիրքորոշումը կհայտնեն բոլոր թեկնածուների առնչությամբ։ Այսինքն չկա միասնական։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին, շնորհակալ եմ։